Թավշյա հեղափոխության արդյունքում հրաժարական ներկայացրած երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ստեյության մոտ 2 տարվա լռությունից հետո որոշել է հանդես գալ հանրության առջև, պատասխանելով ապրիլյան պատերազմին 2018 թվականի ապրիլյան իրադարձություններին, Ղարաբաղյան բանակցություններին և հանրությանը հուզող այլ հարցերի։ Սերժ Սարգսյանի Facebook-յան պաշտոնական էջում այսօր տեղադրված տեսանյութերում հանրապետական կուսակցության առաջնորդը հիշեցնում է, որ դեռ ապրիլին խոստացել էր, երբ ավարտվի արտակարգ դրությունը կհրավիրի ասուլիս ու շիտակ կպատասխանի ապրիլյան պատերազմին վերաբերող հարցերին, այնուհետև կորոշվի, թե որն է լինելու հաջորդ ասուլիսի թեման։ Սակայն Սերժ Սարգսյանի համավարակի դեմ ձախողած պայքարը ու որպես հետևանք արտակարգ դրության անընդհատ երկարաձգումը հնարավորություն չեն տալիս կատարել խոստումը, ուստի որոշել է տեսաուղերձների ձևաչափով պատասխանել վերջին 2 տարիներին հաճախ հնչող հարցերին, քանի որ անցյալի այդ հարցերը պետք է ավարտել։ Միանշանակ է, որ չի կարող լինել վերադարձ անցյալին, բայց նույնքան էլ միանշանակ է, որ առանց անցյալը ճիշտ պատկերացնելու անհնար է հասնել լավ ապագայի։ Չի կարող Հայաստանի Հանրապետության պատմությունը նորանկախ Հայաստանի պատմությունը սկսվել 2018 թվականի ապրիլից։ Մենք շատ բան ունենք անելու, առանց հուսահատվելու անհրաժեշտ է համախմբել մեր պետության բոլոր ռեսուրսները, բոլոր կարող ուժերին և անատներին ու շարժվել առաջ, հորդորում է Հայաստանի իշխանության բարձրագույն օղակներում մոտ 40 դար եղած Սարգսյանը, շարունակելով, թե երկար ժամանակ լռել է, քանի որ չի ցանկացել, որպեսզի Հայաստանում էլ ավելի վատթարանա իրավիճակը, խորանա բևեռացումը և ժամանակ էր պետք, որպեսզի յուրաքանչյուրը ինքնուրույն հասկանա իրավիճակը։ Ճշմարտությունը հետևյալն է. 2016 թվականի ապրիլին մեր ագրեսիվ հարևանը հարձակվեց մեզ վրա և պարտվեց։ 1994 թվականից ի վեր սրանք ամենալայնամասշտաբ ռազմական գործողություններն էին, որի ընթացքում հակառակորդը կիրառեց իր զինանոցում եղած գրեթե բոլոր զինատեսակները։ Ձեզ մեղադրում են նրանում, որ ապրիլյան պատերազմում մենք կորցրեցինք մոտ 800 հեկտար տարածք, այս հարցով է սկսվում տեսանյութերից մեկը։ Այո, անկասկած, սա հաղթանակ էր։ Հաղթանակ էր քանակապես գերազանցող, անակնկալ հարձակված և իր զինանոցում եղած գրեթե բոլոր զենքեր օգտագործած հակառակորդի նկատմամբ։ Մենք պաշտպանեցինք մեր բոլոր քաղաքներն ու գյուղերը և հաջողությամբ հետ մղեցինք նրանց լայնածավալ հարձակումները։ Ուշագրավ է, որ ապրիլյան պատերազմից մոտ 1 ամիս անց 2016 թվականի մայիսին Վիեննայում Ադրբեջանի նախագահի հետ հանդիպելուց հետո Երևան վերադառնալու ճանապարհին նախագահական ինքնաթիռում Սերժ Սարգսյանը խուսափեց ապրիլյան պատերազմի արդյունքը հաղթանակ որակել։ Եթե ուզում ես անպայման ասեմ, որ մենք հաղթել ենք, կարող եմ ասել, բայց ամենաճիշտ ձևակերպումը հետևյալն է. Մեր զինված ուժերը իրենց խնդիրը կատարել են։ Նույն այդ ինքնաթիռում Սերժ Սարգսյանը ընդունեց, որ հայկական կողմը 800 հեկտար տարածքներ է կորցրել, որոնք սակայն Սերժ Սարգսյանի չունեն ռազմավարական ու մարտավարական որևէ նշանակություն։ Նախ, եթե զուտ մետրով չափենք, ապա պետք է ասեմ հետևյալը, որ հայկական ուժերը, որոնք որպես անվտանգության գոտի ունեին 800 000 հեկտար, կորցրել են 800-ի չափ հեկտար, դա 1000-երորդն էլ չկա։ Ռազմավարական առումով կամ մարտավարական առումով այդ տարածքները որևէ նշանակություն չունեն։ Բայց այս տարի Սերժ Սարգսյանը մտքափոխ եղավ և հայտարարեց, թե տարածքային կորուստները կազմել են 400 հեկտար։ Այսօր հրապարակված տեսանյութերից մեկում նա անդրադառնում է այս հակասությանը։ Պարզվում է, որ ավելի ճշգրիտ չափումների դեպքում այն 400 հեկտար է և ոչ թե 800։ Պատերազմից հետո իմ ասածը այն էր, որ նրանք կարողացել են 800 000 հեկտար
անվտանգության գոտուց ետ վերցնել 800 հեկտարը, ասինքն 0.1%. Հայաստանի երրորդ նախագահը պատասխանում է նաև հարցին, թե ինչու զինված ուժերին հրաման չտվեց վերադարձնել անվտանգության գոտու այդ կորսված հատվածը։ Պատերազմի ընթացքում ես չեմ պնդել, որպեսզի այդ չափ տարածքը մեր բանակը ետ վերցնի, որովհետև ես առավելությունը տվել եմ մեր զինվորների կյանքին։